Ռուսական խաղապահ զորակազմի պարեկային ծառայության և ռազմական ոստիկանության ուղեկցությամբ Արցախում մշտական բնակության վայր է վերադարձել 40,000 արցախցի։ Խաղապահների ուղեկցությամբ վերջին կանգառը Ստեփանակերտի հրապարակն է։ Հենց այնտեղ էլ արցախցիները զրուցում են խաղապահների հետ և շնորհակալություն հայտնում։ Вы тоже вот приехали, оставили там и жён, и детей, и матерей։ Դուք ձեր երեխաներին, կանանց ու մայրերին թողել ու եկել եք այստեղ մեզ պաշտպանելու։ Շատ պատասխանատու ու բարդ աշխատանք եք անում։ Բերձորի միջանցքում բնակիչների տեղաշարժի անվտանգությունն ապահովող խաղապահներն ասում են, որ արցախցիները շատ լավ են վերաբերվում իրենց։ Մարդիկ բարեսիրտ և հարգանքով են, նրանց զգուշացնում ենք, որ ճանապարհը մառախլապատ է և խնդրում ենք ուշադիր լինել, ամեն օր ստուգում ենք 800 մեքենա։ Ծառայություն իրականացնող խաղապահների համար ելույթ են ունեցել Ռուսաստանի զինված ուժերի կենտրոնական ռազմական շրջանի երգի և պարի խմբի արտիստները։ Гимнастерка, получается, 43-го года у нас. Այս զինվորական հագուստը 1943 թվականի է, իրական է, կեղծված չէ։ Հակատանկային կենտրոնի զինծառայողներն էլ շարունակում են ինժեներական հետախուզման և ականազերծման աշխատանքները։ Պայթյունավտանգ առարկաների մեծ մասը հրետանային արկեր, ականանետեր և ձեռքի նռնակներ են։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։